Carlos Faruglia Rasumin. Alleluia. Tesh, duke nume sinz, jev qana qume sinz, du gitesim në stel në verkenale, hervijic im anumes im më tas më knere, im gënal në parkele kën numes, jev im bolor qana parnere gites, vorovetev der bënav khosk që ka im lezvivra, aha of tesh, du am mene gites, im jetevic, jev arancic patume sinz, Եվ քո ձեռքը դրել ես ինձ վրա Այս գիտություն ինձ համար շատ զարմանալի է Բարձր է Չեմ կարող հասնել նրան Ուր գնամ քո հոգուց Եվ քո երեսից ուր փախչեմ Եթե վերանամ երկինք դու այնտեղ ես Եվ եթե դժոխքը փաթաթվի մահա դու այնտեղ ես Եթե արշալույսի թևերն առնեմ Եվ ծովի վերջի ծայրերում բնակվեմ Այնտեղ էլ քո ձեռքը կարաշնորդի ինձ, և քո աչը կպահի ինձ, և եթե ասեմ թող խավարն ինձ ծածկի, այն ժամանակ գիշերն էլ լույս կլինի ինձ շուրջ, մութն էլ քեզ համար խավար չէ, գիշերն էլ ցերեկի պես լույս է, խավարն էլ լույսի պես է քեզ համար, որովհետև դու ստեղծեցիր իմ ելիկամունքները, և ծածկեցիր ինձ իմ մոր որովայնում, դոհանում եմ քեզանից, որ ահավոր և զարմանալի կերպով ստեղցվեցի, զարմանալի են քո գործերը և իմ անձը լավ հասկացել, իմ ոսկորները չծածկվեցին քեզանից, և որ ես ստեղցվեցի ծածուկ տեղը, և երկրի խորություններում ճարտարությունով կազմվեցի, քո աչքերը տեսան իմ կերպարանքը դեռ անպատրաստ, և քո գրքում գրվեցին այն բոլոր օրերը, որ լինելու են, Եվ որ նրանցից մեկը դեռ չկար, ինչքան պատվական է ինձ համար քո խորհուրդները, ով աստված, ինչքան մեծ է նրանց թիվը, եթե համրեմ նրանց ավազից շատ է, սարտնեցի և դեռ քեզ հետ է, Երանի թե ամբարիշներին սպանես, ով աստված, և դուք, ով արյունահեղ մարդիկ, հեռացեք ինձանից, նրանք քեզ հակառակ են խոսում նենգությունով, Եվ քո թշնամիք սուտ երդում են անում, ես չեմ ատում քեզ ատողներին, ով տեր, և քեզ դեմ ախտամբողներին չեմ զզվում, կատարյալ ատելությունով ատում եմ նրանց, նրանք ինձ թշնամի են դարել, փորձիր ինձ ով աստված, և ճանաչիր ինձ սիրտը, քննիր ինձ և ճանաչիր իմ մտածմունքները, և տես, թե որ չար ճանապարում լինեմ, առաշնորդիր ինձ դեպի հավիտենական ճանապար, Հալելույա, ամեն։